Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսի տողներ։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Եթերում պատրաստենք միասին ծրագիրն է։ Բարև արտահոս։ Ինչպե՞ս ես։ Դու լավ լինես։ Արջան, ուրեմն տեսնում եմ տավարի փափուկ միս, սունկ, ալուր, պաշտետ, հա՞։ Խմոր։ Հորթի լյարդից պատրաստած պաշտետ։ Հորթի լյարդից պատրաստած։ Եվ շերտավոր խմոր։ Շերտավոր խմոր։ Պատրաստելու ենք ռուլետ Վելինգտոն, բայց միջով պատրաստելը անպայման խոսենք մեր գործընկերների մասին։ Մեր հաղորդման գործընկերն է Շոխ յուղի ձեթի կոմբինատը իր բարձրորակ արև յուղով։ Մեր հաղորդման գործընկերն է Լաբարնա խանութների ցանցը իր հյուրասենյակային և ամառանոցային կայքով և հուշանվերներով։ Մեր մյուս գործընկերն է Դատո Սոնցե 100% անոց բարձրորակ բուսական արևածաղկի ձեթը։ Եվ այսպես հասեցին գործընկերների մասին, Արտո ջան, եւ այսպես ռուլետ Վելինգտոն։ Միանգամից հասկանալիս անգլիական ուտեստ է։ Պողոսյան Մարինեն։ Պողոսյան Մարինեն։ Այո։ Պատրաստումը ինքն է ուղարկել։ Բարև ձեզ, Պողոսյան Մարինե։ Ոնց եք, լավ եք։ Տնեցիք ոնց են, լավ։ Հետո։ Դանակ դու։ Դանակ։ Շնորհակալ եմ։ Եվ այսպես Մարինեն ուղարկել է, այսպես մի նոր բաղադրատոմս Վելինգտոն։ Վելինգտոնը դա Անգլիա պետք է լինի, ու ամենաշատը Ամերիկա, բայց դուք կարծում եք որ Անգլիա։ Անգլիա։ Մաքրում ենք միսը, այո, բաներից, ջիլերից։ Ջիլերից։ Ջիլերից, այո։ Ճլազատում ենք, կարելի է քոլեզվով ասած, չէ՞։ Այ, բրավո։ Վերջապես։ Այո, ճլազատում ենք, որ համով ստացվում շերտավոր խմոր, հորթի լյարդից պատրաստված պաշտետ, ալուր, շամպինյոն սունկ եւ հորթի փափուկ միս։ Հետաքրքիր է։ Մենակ չասես, որ դին դնենք ջերոցի մեջ։ Ջերոցի մեջ է։ Հենց դա էլ ասելու են, որ դնելու ենք ջերոցը։ Ջերոցը, հասկանալի է։ Բարձ է։ Բարձ է։ Ահա։ Ջերոցը արդեն միացրած է, տաք։ Այո, տականում է, այնտեղ կդնենք շուտ կեփի։ 200 աստիճան։ Եվ այսպես դուր խոշորաղը։ Խոշորաղ։ Արդյո՞ք ես նկատել եմ, որ համարը 90% ուտեստները բացվում են 200 աստիճանի ներքո, հա։ Շատ հարմար ջերմաստիճան։ Ջերմաստիճան։ Իսկ ավելի բարձր է, կա։ Իհարկե կա։ Կա։ Դա երևի 1000-ից 1-ը օգտագործում չէ։ Նայած, շերտավոր խմորը օրինակ, որ պատրաստում են խաչապուրիները, իրենք պատրաստում են բավականին բարձր ջերմ։ Բարձր ջերմաստիճան ներքո։ Սև բիբարը դուր, բայց մի աղա, բացի։ Ինչ է բացը։ Այս վերևի այս մասը բացի։ Այս բացը, հանի։ Մի բարկա։ Սա։ Այո։ Մի քիչ սև բիբար այստեղ։ Բավական է։ Մի քիչ են։ Այսպես խոշոր ջարդում ենք։ Մի չէ։ Իա։ Հետո ես բան չեմ ունենալու աղա։ Իա։ Ահա։ Ոչինչ, ես քեզ խանութից կբերեմ։ Ահա։ Հատուկ քեզ համար կգնեմ։ Ինչ պիտի։ Հիմա, տեսակ հարգելի հյուրատներ։ Ահա։ Սեբի բարը ոչ թե աղացինք, այլ խոշոր դանակով ջարդեցինք։ Ջարդեցինք, այսպես։ Արդյո՞ք իսկ ինչի այդպես արեցինք, ի՞նչ տարբերություն։ Կարո՞ղ ես ասել։ Պատամիտակ այսպես խոշոր բիբարը գնելու է։ Հա, այսինքն եթե մարդ կա, որ չի սիրում, որ ատամիտակ անգնում, կարող է տենց չանի։ Կարող է։ Ահա։ Սա այսպես։ Ահա։ Դանակ վերցրու։ Եվ այսպես։ Մի հատ այսպես։ Ահա։ Եվ այսպես կտրատում։ Այո։ Եղավ։ Բարի։ Կտրատի։ Ահա։ Եղավ ուստի։ Ես զբաղվում խմորով։ Ահա։ Վերցնում շերտավոր խմորը։ Շնորհակալություն Արայիկին։ Խնդրեմ։ Մի հատ էլ որ դանակ տաս։ Դա։ Չէ, մի հատ ուրիշ դանակ տուր։ Շնորհակալ եմ։ Վերցնենք խմորի կեսը։ Կարծում եմ մեզ բավական կլինի, եթե չէ էլի կվերցնենք։ Ձեռքով տափակացնում ենք եւ կրտնակով բացում ենք։ Արեք դու այս Կոնֆեդերացիայի առաջնությանը ու՞մ էիր երկրորդ բաժնում։ Ոչ մեկին։ Ինչո՞ւ։ Որտեվ ես չեմ սիրում տենց անկապ բաներ, մրցաշար։ Ես սիրում եմ աշխարհի առաջնություն, Եվրոպայի առաջնություն։ Բայց դա կարելի է համարել որպես աշխարհի առաջնություն։ Այո, տպավորություն ոնց որ ընկերական թմեր են խաղում։ Այդ էս տպավորություն։ Եվ հետո ինձ ներվանցած որ Բրազիլիայում եմ անցնում, իսկ բրազիլացիք ինչ որ բունտեր, մունտեր, ես չեմ սիրում սպորտը, չի ճանաչում ոչ քաղաքականություն, ոչ մի ազգ, ոչ մի գույն։
որտեղ մնում ասպորտ, ինչպես նաև արվեստը, դրա համար ես հիասթափեցի եւ չնայեցի։ Ամոթ քեզ։ Ինչի ամոթը, չհասկացա, մը ֆուտբոլ չնայել ամոթ, հա։ Իհարկե։ Մեր ուրով ֆուտբոլ չնայել ամոթ։ Դրա փոխարեն ես նայում էի մեր հաղորդաշարը։ Հա։ Այո։ Ես նայեմ։ Չեմ ասի, բարիների նայեր կտեսնեիր։ Արդ այսքանը բավական է։ Բավական է։ Սա դնեմ այստեղ։ Կարծում եմ, որ բավական է։ Պապակը տակացավ, լվացվիր, ես ձեթը պատրաստեմ, թե յուղը։ Դու ձեթը պատրաստիր, այո։ Ձեթը պատրաստեցի։ Այդ դեր պակաս դի նստեմ, այդ ֆուտբոլները նայեմ, ասում են, որ ֆինալում Բրազիլիա եւ Մեքսիկա, հա։ Իսպանիա։ Իսպանիա, հա։ Ես չնայեցի, թող ինձներեն եւ բրազիլացիք եւ։ Ավելացնում ենք Զալատոյ Սոնցը ձեթը։ Ահա։ Չմոռանաք, ժողովուրդ, նայեք, այս միսը դրվի տապակի մեջ, միանգամից ինքը սպիտակելու է, դուք դա եւ պիտի հիշեք, ես քանի հարյուր անգամ ասել եմ, որ դա ինքը կեղևապատվում է եւ իր ամբողջ կարեւոր համեղ ամեն ինչը մնում է մասի մեջ, չէ՞, դուրս չի գալիս։ Ահա։ Տապակում ենք, տապակում ենք։ Տեսեք, միանգամից սպիտակ է, ժողովուրդ։ Դրա մասին է խոսքը։ Ահա։ Եթե որ հիմա պաշտետը մի հատ հարում ենք, ահա, որ ավելի միասեր զանգված լինի։ Այո։ Ահա։ Այսպես։ Մի հատ շոտանք, ահա։ Ինչպեսի լավ մսի կտորեք։ Այո, շատ։ Մաքուր։ Այո։ Ընդունել եք, ահա։ Մի հատ այս կողքերն են։ Հա, կողքերը դեռ կարմիր ամանում, ժողովուրդ, տեսնում եք արդեն ձեր էկրաններին, պետք է այնպես լինի, որ դա նույնպես երկրի։ Հիմա դնենք տախտակի վրա միսը։ Այսպես։ Վրան կսում ենք պաշտետը, պաշտետը, այ հետաքրքիր է, հետաքրքիր է, Վելինգտոնը այս միսը տենց կերելա, թե ուղղակի որ ինքը ազգային հերոս է եւ դրա համար են տենց ապնանը դրել։ Հենց Վելինգտոնին հանդիպեմ։ Հա, անպայման չմոռանաս, կհարցնես, զանգես, կասես, որ ես իմանամ, հա։ Հիշում եմ, ժողովուրդ, նոր տարիներին միշտ ռուլետ էինք պատրաստում, բանից, չէ՞, լոբու պաշտետի, լոբուց, չէ՞, աղում ենք լոբին, մեջը դնում ենք դասավորում ենք սունկ, այսպես վրան։ Այս սունկի մասն է, էլի Վելինգտոնը երևի հնար է, դրա համար անունը դրել են։ Մի գուցե հենց սունկի մասն է։ Հիմա պատկերացնում ես Վելինգտոնը այն աշխարհից նայում, ասում է՝ «Վայ, քվարա, տեսար, ես տենց հաղթանակներ տարա, ես գեներալ լինելով իմ անունով ռուլետ են դրել, նեղվի, չէ՞ տղայ»։ Բայց ինչի է նեղում։ Հա ինչ արա։ Որան փողոց դնեն, հրապարակ կամ նավ դնեն, անունը ռուլետի անուն են դրել։ Ինչ վատա։ Անո։ Կերակրատեսակ ռուլետ չէ։ Սկսենք նայենք, որ կերակրատեսակ։ Հա։ Իսկ դա արդեն մեծ պատիվ է։ Հա։ Վերցնենք սա եւ չորտան խմորի մեջ։ Դնենք խմորի մեջ։ Կարելի է սունկ այստեղ տապակել սոխով եւ այդ ձևով անել, բայց ինձ էլ լավ կլինի։ Ինձ էլ լավ կլինի, այո։ Հիմա փակում ենք խմորը։ Ահա։ Այսպես փաթաթեցինք։ Եվ սա գնալու է ջերոց, ինչպես ես հասկացա։ Ճիշտ ես հասկանում, լավի։ Սա կարող են վերցնել, Արտո ջան։ Ես ուզում եմ մի ավելացում եմ անել։ Կանաչի։ Մեր այս ռուլետին կանաչի։ Ոչ։ Ջերոց ջան, հիշում եք, չէ՞, որ կսում են ձեր ու սինա չկպնի, այո։ Կսենք։ Սա քեզ։ Խմորը դնում ենք սկուտերի վրա եւ ավելացումը, որ ես ուզում եմ անեմ։ Սա խնդրում եմ վերցրու այստեղից։ Մի վարկյան։ Փոքրիկ Վելինգտոնիկներ եք սա պատրաստում երևի։ Ահա։ Սա խնդրեմ, նամակի մեջ կա դա։ Ոչ։ Ահա։ Դա էլի Made in Artavast։ Ահա։ Դու գիտես, որ ես առանց հա, իմպրովիզների չի կարող։ Բացենք այս փոքր խմորը։ Շնորհակալ եմ։ Ինչ։ Խնդրեմ։
սա ձեզ, սա այսպես փակենք։ Դա նոմա պաշտետով կարկանդակ։ Դու իրավաց ես, որպեսի ոչ մի խմոր չկործնենք, սա քեզ։ Սա այն բացացինք։ Բացենք այս մյուս խմորը։ Դրա մեջ ինչ են դրա։ Մի հատ զուհանի և հարի այդ ձուն։ Ահա այսպես, հիմա այսպիսի բան ներկանենք մեր ռուլետի վրա, ժապավեն ներկանենք մեր ռուլետի վրա, Արցրի լսի։ Կարծում եմ, որ չի գիտեմ։ Նախնադարյան են որդերից լինեն, միլիոն տարի մեր թվակցից առաջ աճել են։ Քո թխվի պրծնի, հետո կասես ինչ դարձրի։ Լավ։ Հա։ Ձու են կսում։ Եվ վրայից ընկնում, մի կտոր նորից են դնում տեղը։ Եվ տեղադրում ենք ջեռոցը։ Բացիր։ Արի ճանապարհ, արի ճանապարհ։ Մոտավորապես 30 րոպեով։ Եվ այսպես, մեզ մոտ ամեն ինչ պատրաստ է, հիմա ռուլետ Վելինգտոնը, այո, բռնիչը վերցրու, ես ափսեները վերեմ։ Հանում ենք։ Վաո, շատ գեղեցիկ տեսք ունի։ Բա ասում էր, էդ ինչ ես կպցնում, ինչ ես անում։ Մարդ էդ, մի բան ասինք, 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 հիմա ինչ եղավ։ Հիմա։ Դու ինչ ճիշտ հասկացար։ Սա առանձին մի հետ ափսեի մեջ։ Ափսեն չես տվել։ Հա, վայ, մեծ ափսեն, մեծ ափսեն, մերը ոչ, մեր Եվ եստեղ որ կտրես, հա։ Չէ, մի անգամից։ Ափսեի մեջ։ Այստեղ։ Սելի բարեկամներ, հիշում եք պատրաստման եղանակը, դա հորթի միս, ճիշտ է, փափուկ հորթի միսը։ Այս փոքրներն են, հետո կճաշակենք։ Հորթի միս, հորթի մսի հետ միասին նաև հորթի պաշտետ, սունգ, դանակտուր։ Դանակ, խնդրեմ։ Մինչև դու ասես, ես արդեն ասեցի ամեն ինչ։ Կտրատեմ։ Օ, բաթուշ կտրվում է, չէ՞։ Իհարկե։ Իսկապես, որ սա մարդ զարմացնելու համար է, որ կարող է քյուր կանչել և այսպես մատուցել հորթի միսը։ Այսպես։ Այսպես։ Ինչ դա բուրմունք ունի, չէ՞։ Այո, բուրմունքը շատ լավ է։ Կանաչին խնդրում եմ տուր։ Պեչի ոչ մի բան նետել։ Վայ, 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 ինչ հումորն ես։ Ինչ, սովորական հումորներ։ Այմար, դու ծաղիկը հավաքի, դա։ Հազարի թերթիկներով ձևավորումներ։ Այսպես, և այստեղ, այսպես կանենք։ Դիր, դա։ Սա էլ այսպես, որ եթե մարդ ուզնա, գիտրոնը թո չես մեր, ռուլետ։ Ռուլետ Վելինգտոնը պատրաստ է։ Ռուլետ Վելինգտոն, հորթի միս սուգի 300 գրամ, պաշտետ 100 գրամ, սունգ 100 գրամ, շերտավոր խմոր 1 հատ, ձու 1 հատ։ Փորձում ենք։ Իհարկե։ Արի կիսենք սա։ Մի կտոր միսք ես։ Շնորհակալություն։ Եվ իր, ահա։ Դակ ինձ հետա հետաքրում միսը, ասնենք ոնց է եղել։ Գիանալի է եղել։ Կապես որ հիանալի է եղել։ Հիմա փորձենք խմորը։
Մարինե Պողոսյան, չէ՞։ Մարինե Պողոսյան ջան, շատ համեղ ուտեստեք մեզ ուղարկել բաղադրատոմսը, ինձ շատ դուր եկավ, ասեմ ես մի քիչ գուրման եմ այդ հարցերում եւ ոչ բոլորն այդպես շատ-շատ հավանում, բայց սա իսկապես լավն է, չէ՞։ Եթե Արտուն է ասում, այո, ուրեմն պատկերացրեք ինչ համեղ է։ Շատ հետաքրքիր է, տեսա քեզ իրոք ուղղել էլի նոր համեր եմ զգում։ Շնորհակալություն հայտնենք Մարինե Պողոսյանին, ուղարկեք նաև դուք ձեր բաղադրատոմսերը, եղեք մեզ հետ, պատրաստենք միասին։ Եվ դուք իշնորիվ այս մեր հաղորդաշարի, կսովորեք մի նոր ճաշատեսակ պատրաստել, ճիշտ է։ Ես ուզում եմ ինչ այդ ասել, որպեսզի ուղարկեն նամակները մեր էլեկտրոնային հասցեին, որն է, պատրաստենք միասին, shnik.yahoo.com, ուղարկեք ձեր նամակները և մենք կպատրաստենք այդ նամակների բաղադրատոմսերով կերակրատեսակներ։ Դե ինչ, հաջողություն ասենք։ Այո, հաջողություն ասենք եւ կհանդիպենք մյուս հաղորդմանը։ Եթերում պատրաստենք միասիններ, պատրաստեց Արտավազդը, մեկնաբանեցի ես Արայիկը։ Հաջողություն։ Հաճի կապես լավն է։ Ասունքը, այս ասունքը։ Աբոնսում չի սիրում, է։ Մեջը որ կաթներ համով կներ։ Երևի, այփոս վիճակում խնդրեմ չկա։ Հում վիճակում պրոբլեմ կա, ի բաժակ կատտամ խմես, էպաց։ Պատեն չեմ ուզում պատասխանեմ ես տապակում օրներին իրա։ Դա համար են ճաշ չկա տաղավարում են, ինձ ուժում են։ Հումորիցը ծատկել են։ Ախր ես ինչ անեմ, որ դու տես չես սիրում կատը։ Հարա, քանի անգամ ասեմ, դապիշ չի գնում, չէ՞ Արմեն, այո։